Այն մասին, թե 13 տարեկանում ինչպես ստեղծեցի նոր բիզնես։ Երկար վերլուծելուց հետո մայրիկի օգնությամբ պատվիրում եմ, արագ որոշում կայացնելու պատճառով գնում եմ անհամապատասխան գույներ, բայց դրան չնայելով շարունակում եմ նկարել ռիլեր, ունենում եմ ցածր դիտումներ, հետևաբար պատվերներ էլ չեն լինում։ Ուսումնասիրում եմ SMM-ը ինքնուրույն, աշխատում եմ ձեռքիս վրա, որ ծաղիկները ավելի սիրուն կատարյալ ստացվեն, և այդ արդյունքում տուժում են դասերս։ Ստիպված թողնում եմ աշխատանքը, ամիսներ անց որոշում եմ գրաֆիկով աշխատել, որ դասերին էլ հասցնեմ։ Ստեղծում եմ լոգո, պատվիրում եմ պիտակներ, մեծ քանակությամբ թելեր, քննություններին պատրաստվելու, պարապմունքների հաճախելու և դպրոցական առօրյայի հետ մեկտեղ մինչև ուշ գիշեր աշխատում էի թելերով, փորձելով ամեն օր թեկուզ մի փոքր առաջ գնալ։ Գրանցվեցին առաջին պատվերները։ Ու այդ ճանապարհով անցնելուց հետո ես հասկանում եմ՝ դուք պարզապես ծաղիկներ չեք գնում, դուք աջակցում եք 13-ամյա աղջկա երազանքին, որը համատեղում էր դպրոցը, քննությունները և իր սիրելի գործը՝ ամեն օր ավելի լավը դառնալու համար։